Ոչ առաջին ու ոչ էլ վերջին անգամ ազգությամբ թուրք Ռաջեփ Զարաքոլուն Հայաստանի եւ Ղարաբաղի քարտեզով զինանշանը կրծքին կրկին Հայաստանում է։ Առիթ կա։ Վերժինե Սվազելյանի հայոց ցեղասպանություն գրքի թուրքերեն տարբերակը պատրաստ է։ Տպագրվել է Թուրքիայում Զարաքոլուի հրատարակչատանը։ Իսկ Էրմենի Սոյքրմ հայատակալան Գյուրջի տարիքնանը անդերդակտ։ Այսինքն հայոց ցեղասպանություն ականատես վերապրողների վկայություններ։ Հեղինակը լավ է հիշում, գիրքն սկսեց գրել, երբ Ստալինը մահացավ։ Սկզբում գործել է ծածուկ ցեղասպանությունից փրկվածներին գտնելու համար, անգամ Թուրքիա է ոտք դրել։ 55 տարվա աշխատանքի արդյունքը ոչ միայն Հայաստանի նախագահն է գնահատել։ Սարկոզին գիրքը գլխից վերև է բարձրացրել եւ ասել. «Ես այս գործը պետք է մինչև վերջ հասցնեմ»։ Der zor dedikleri büyük kasaba, keselen Ermeni gelmez hesaba, Osmanlı Efrat'ı dönmüş kasaba, dininin uğruna ölen Ermeni. Aysinkın der zor koçvatsner mimes tegavayr, murtvats hayerin el haşiv çıkar. Osmanlı Petere մսագործ դարձան հայերն են զոհվում հավատքի համար։ Հայոց ցեղասպանությունը թուրքերեն թարգմանված միակ գիրքը չէ։ Սվազելյան Զարաքոլու գործակցությունը խոր արմատներ ունի։ Սվազելյանի մյուս գրքերի թուրքալեզու տարբերակները Թուրքիայում տաք հացի պես է վաճառվել։ Որպես արմատներով թուրք, ասում եմ, Թուրքիայի ճակատին կսված մուրը մաքրել է պետք։ Թուրքիան պարտավոր է առերեսվել իր անցյալի հետ և ընդունել ցեղասպանությունը։ Սա հոգու պարտք է, ասում է Զարաքոլուն առանց հաջողանալու հետին մրցի։ Եթե Հայաստանում այս խոսքերի դիմաց շնորհակալություն է ստանում, Թուրքիայում անազատություն։ Հայամետ գաղափարների համար Զարաքոլուն մի քանի անգամ ճաղերի հետևում է հայտնվել։ Ինը եւս լուսահոգի կնոջ համար բանտախուցը դարձել է կյանքի վերջին հանգրվան։ Հիմա էլ որդին է բանտում։ Չեք վախենում արդյոք ձեր կյանքի համար հարցին ժպիտով է պատասխանում։ Չեմ վախենում, ինձ համար սա առաքելություն է։ Ես այս ուղին ընտրել եմ Կամովին։ Հարց է հնչում նաև քաղաքականության մասին։ Ինչ սպասելիք կա Դավութոգլուի այցից։ Պատասխանը ուղիղ չէ, ենթատեքստ պետք է փնտրել։ Գիրքը նոր է տպագրվել, ժամանակ ունեցանք անգամ այն տալ արգործնախարարին։ Շատ կուզենայի Դավութոգլուն գիրքը կարդալ նոր գար Հայաստան։ Զարաքոլուն արմատները պրպտել է, վստահորեն է ասում, հայ չէ, հայերի հանդեպ Թուրքիայի գործած ոչ իրը չի կարողանում մարսել։ Խոսքը Զարաքոլուն ապացուցել է նաև գործով, ապրիլի 24-ին այցելել է Ծիծեռնակապերտ և Արևմտյան Հայաստանի քաղաքների թվով ծաղիկ դրել 15 թվականի զոհերի հիշատակին։ Լուսինե Մուրադյան, Ժիրայր Հաբեթյան, Էպիկենտրոն։